ուղարկե պետք է քննարկել։ Խնդրեմ, պարոն Վարդանյան։ Հետարգով վարչապետ, հարգելի գործընկերներ, ուզում եմ այս թեմայից դուրս զեկուցեմ երեքվա էլեկտրոէներգիայի հետ կապված խնդիրները, որ առաջացան, հանրության շրջանում մեծ հետաքրքրություն առաջացել։ Մեր կողմից, իմ կողմից հանձնարարություն է տրվել, որպիսի իր նյութեր նախապատրաստվեն երեքվա էլեկտրոէներգիայի տատանումների հետ կապված և անջատումների հետ կապված, որպիսի հստակ պարզվի պատճառները էլեկտրոէներգիայի այդ էներգետիկ համակարգի խափանման պատճառները, չնայած նախնական տվյալները կան, բայց ես կարծում եմ, որ պետք է խորուս ունասիրություն իրականացվի, հետաքննություն իրականացվի և գնահատական տրվի, թե միտում եղել է, չի եղել, կան մեղավորներ, ցուցաբերվել է անգործություն, թե ոչ, արդյունքների մասին կզեկուցեմ։ Շատ լավ, ես գիտեմ։